Տիկին Փոստանջյան, դուք այդպես էլ չմասնակցեցիք 4x4x4 ձևաչափով ընտրական օրենսգրքի շուրջ քննարկումներին, սակայն վերջին շրջանում գիտեք, որ երրորդ ընթերցման փոփոխություններով արդեն ընտրական օրենսգիրքը այդպես էլ կյանքի չկոչվեց, սակայն այսօր մենք տեսանք, որ ընտրացուցակների հրապարակումը հիմք հանդիսացավ նոր կոնսոլիդացիայի՝ ընդդիմություն, իշխանություն և քաղաքասարակություն։ Ես ուզում եմ իմանալ ձեր կարծիքը ընտրացուցակների հրապարակման հետ կապված քաղաքասարակության այսօր հանդես է եկել ասուրիսով և ըստ էության իր գոհունակությունը հայտնել ստեղծված իրան։ Իհարկե հրապարակումը դրական է, բայց դա դեռ չի նշանակում, որ մենք ունենալու ենք ընտրություններ անցկացնելու իմաստով և դրանք լինելու են արդյունավետ միջոց իշխանությունը փոխելու, որովհետև ընդհանուր առմամբ քաղաքական մենաշնորի վերաբերյալ դրույթները պահպանվում են այս նոր ընտրական օրենսգրքով, հետևաբար եթե կա քաղաքական մենաշնորների պահպանման դրույթը, ապա խոսել այսպես ասենք հեղափոխության մասին, ընտրական հեղափոխության մասին, կարծում եմ հիմքեր չկան։ Այնուամենայնիվ, ինչ է կարծում ընտրացուցակների հրապարակումը ինչ կտա նոր այս եկող խորհրդարանական ընտրություններին։ Այսօր արդեն քաղաքասարակության որոշ ներկայացուցիչներ խոսում են, որ տեխնիկապես անհնար է լինելու այդքան քվեարկածների տվյալները ստուգել, ճշգրտել, այդ դուք մեխանիզմը պատկերացնում եք, և արդյոք դա հնարավոր է առհասարակ թե ոչ։ Ես չգիտեմ, ինչ վերջնական մոտեցում կցուցաբերվի ազգային ժողովի կողմից և ինչպես մենք պետք է դա ստուգենք և մաքրենք ցուցակները, ես դա չեմ կարող ասել այս պայդրությամբ, քանի դեռ չկա նախագիծը, քանի դեռ չկա քննարկումներ, քանի դեռ չկա ընդունված արդեն փաստաթուղթ, մինչև դա մենք չունենանք, ես չեմ կարող ասել հստակ ինչպիսին կլինի։ Իհարկե դրական է, որ այդ պահանջներից մեկը պետք է ընդունվի, բայց նույն ընդունումը ինչ տեսքով կլինի, դա դեռ հարցական է։ Մինչև հիմա բոլոր ընտրական օրենսգրքի նախագծերին դուք դեմ եք քվեարկել, այս անգամ այս փոփոխությանը նշեցիք, որ կողմ եք, սա կարող է արդյոք հիմք հանդիսանալ, որ դուք կողմ քվեարկեք այս փոփոխությանը։ Նախ պետք է ասեմ, որ սահմանադիր օրենքը, ընտրական օրենսգիրքը չի սահմանում հավասար խաղի կանոններ բոլորի համար, բոլոր քաղաքական ուժերի համար, հետևաբար կողմ լինել այս ամենին կարծում եմ ճիշտ չէ, և իհարկե մենք դեմ ենք ընդհանուր առմամբ այս ամեն ինչին։ Առաջի հերթին կեղծվեց սահմանադրություն, կարելի ասել խզբզվեց այդ սահմանադրությունը, հիմա էլ կեղծված մի այդ սահմանադրության հետևանք ընտրական այս օրենսգիրքն է, ես չեմ կարծում, որ սրանք առողջ գործընթացներ են։ Իհարկե դրականն եմ համարում, բայց դա դեռ առողջացման հարցը, այսինքն ամբողջ համակարգի առողջացմանը չի նպաստելու։ Ընդհանուր առմամբ քաղաքական մենաշնորի խնդիրը այսօր չի վերացել։ Նկատի ունեք նաև ռեյտինգային քվեարկության հետ կապված։ Ամեն ինչը, այսինքն քաղաքական մենաշնորը հենց հիմքումն է ընկած, թե սահմանադրությունն է այդպիսի, փաստորեն այդպիսի ձևով ընդունեցին, քաղաքական մենաշնորի ներքո և կեղծարարության ներքո ընդունեցին, պարտադրեցին, հիմա էլ այս ընտրական օրենսգիրքը։ Այսինքն այլ արդյունքներ պետք չի ակնկալել, եթե նույնիսկ ընտրացուցակներն են հրապարակվում, այ ընդդիմադի շատ գործիչներ նշում են, որ այ կեղծելու, սա 2003-ից սկսած պահանջ է եղել, որ դրված է եղել ընդդիմության առաջ։ Մենք կարող ենք անդրադարձ կատարել Հրազդանի ընտրություններին, վերջի ընտրությունները Հրազդանին էին, և այնտեղ մենք չենք կարող ասել, որ ընտրացուցակների խնդիրն էր, որ ընտրությունները կեղծվեցին, մինչդեռ ընտրությունները կեղծվել էին։ Ընտրակաշարք փողոցում բաժանելը, վարչական ռեսուրսի օգտագործումը նույն կեղծարարությունն է, մարդկանց վրա ազդեցություն ունենալը, ճնշելը, որպիսի նրանք գան ընտրատեղամաս և քվեարկեն այն քաղաքապետի օգտին, ով ներկայացնում է այսօրվա բռնակալ ռեժիմը, սա այդ ճնշումները խոսում են այն մասին, որ ընտրությունները կեղծվել են, այդտեղ չկար խնդիր ցուցակների հրապարակման, որևիցե մեկը չասեց, որ ցուցակից դուրս մարդիկ են եկել քվեարկել կամ ցուցակ ում գտնվող մարդիկ, ովքեր չեն եկել տեղամաս, նրանց տեղը քվեարկել են, այդպես չի եղել, բայց եղել են այլ ընտրակեղծարարություններ, և այդ այլ ընտրակեղծարարությունները թույլ են տվել բռնակալական ռեժիմի կողմից, հետևաբար խոսել այն մասին, որ մենք կարող ենք ունենալ սահուն, մաքուր ընտրություններ թափանցիկ հավասար պայմաններում, դա ուղղակի միամտություն է։ Խոսվում է, որ ի վերջո ձևավորվեց այդ համերաշխությունը ընտրական օրենսգրքի շուրջ, փաստորեն դուք համաձայն չեք, որ գոյություն ունի համերաշխությունը։
Ես իրենց հետ համերաշխիչ եմ, ես իրենց հետ ոչ միայն գտնվում եմ հակադիր ճամբարում, այլ նույնիսկ ես իրենց հետ պատերազմում եմ։